Մեր ցածր ինքնիշխանությունը ֆունդամենտալ, եթե նայենք, հա, ընդհանրապես ասած պայմանավորված է նրանով, թե ինչպես է Հայաստանի Հանրապետությունը ստեղծվել, ընդ որում ոչ միայն նույնիսկ այս հանրապետությունը, այլև խոսքը գնում է երկրորդ հանրապետության մասին, ինչ սահմաններում է նա ստեղծվել, օրինակ։ Օրինակ, այս հանրապետությանը, այս հանրապետությունից պոկվել է, եթե հիշում ես, հա, երկրորդ հանրապետության ստեղծման ժամանակ պոկվել է Նախիջևանը, պոկվել է փաստացիորեն Արցախը, պոկվել է Կարսը, Արտահանը, Սուրմալուն, Արարատ սարով եւ այլն եւ այլն, հա։ Այդ ամեն ինչը պոկվել է, եղել է հանրապետության սահմաններում մինչև հայ-թուրքական պատերազմը 1920 թվականի, բացառությամբ Արցախի, որը կիսաանկախ էր, բայց Նախիջևանը, Կարսը, Արտահանը եւ Արարատը եղել է մեր սահմանում, պոկվել է։ Հիմա դա արդեն ինքնին ինքնիշխանության կորուստի շատ էական էլեմենտ է, ինչի, որովհետև նա, օրինակ, մեր լոգիստիկ հնարավորությունները, մեր նյութական ռեսուրսները, մեր բնակչություն ունենալու հնարավորությունները առնվազն կրկնակի պակասացրել է։